Ողջունում եմ բոլորին, բոլոր ուղիղ եթերի մասնակիցներին։ Ես Արտաշեսն եմ, Microsoft Innovation Կենտրոնի տնօրենը։ Ինչպես գիտեք, եթե չգիտեք, հուսով եմ այս ինֆորմացիան ձեզ օգտակար կլինի, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հայտարարել է դրամաշնորհներով համաֆինանսավորվող տեղեկատվական տեխնոլոգիաների վերապատրաստման շուրջ, եթե չեմ սխալվում, 20 դասընթաց, 20 կամ ավել դասընթացներ, և մեր կենտրոնը այդ ծրագրի շրջանակներում իրականացնում է 2 դասընթաց։ Այսօր կխոսենք C-Sharp-ի հետ առնչվող թեմաներով, ես կներկայացնեմ ինչու սովորել C-Sharp, ինչ անել, որպեսզի գիտելիքները լավ ամրապնդվեն, ինչպես հատկապես անել, և վերջում կպատասխանեմ մեր մասնակիցների հարցերի։ Այս պահին ես կխնդրեմ ուղղակի մեկ վարկյան, որպեսզի ես փոխեմ իմ պրեզենտացիան, ներկայացնեմ ու շարունակեմ։ Հուսով եմ ամեն ինչ նորմալ երևում է, սկսեմ։ Իրականում ուզում եմ մի հատ փոքր պատմությունից սկսել, որը վերջերս անընդհատ պտտվում է իմ մտքում, ու շատ տեղեր տեսնում եմ, թե ինչպես են իրականացնում ծրագրավորման դասընթացներին առնչվող հայտարարությունները, ու այս էկրանը, այս կադրում դուք տեսնում եք այդ հայտարարություններից մեկը, որը առաջի հայացքից բավականին գրավիչ, ես իրականում փակել եմ, այսպես ասած, շատ կենտրոններ, բոլորը չէ, ուղղակի ուսանողներին, հա ցանկացողներին ասում են, եկեք սովորեք և շատ արագ կդառնաք բարձր բարձրատրվող աշխատանք ունեցող մասնագետներ, և ձեր կարիերան կսկսի այդտեղից ու կսկսի աճել մինչև հազարավոր դոլարներ աշխատավարձին։ Չեմ ուզում ասել, թե դա չի համապատասխանում իրականությանը, բայց այսօր հատկապես խոսելու եմ, թե ինչպես սովորել, որպեսզի հասնել այդ արդյունքին, ինչ իմ կարծիքով շատ ավելի կարևոր է, քան միայն այն ինֆորմացիան, թե ինչ կտա ծրագրավորումը։ Այսօր կխոսենք մի քանի բաներից, հա, C#.NET տեխնոլոգիայի կիրառությունը, ինչ է անհրաժեշտ սովորել, որպեսզի դառնալ շուկայի ինչպես պետք է սովորել, սովորելու պրոցեսի մասին, և մի փոքր, այսպես ասած, բոնուս թեմա կուզեմ նաև անդրադառնալ, թե ինչպես գրավել գործատուի ուշադրությունը, ինչ իմ կարծիքով շատ կարևոր է մասնակիցների համար, հատկապես այն մարդկանց համար, ովքեր դեռ նոր են իրենց առաջի քայլերը կատարում տեխնոլոգիական ոլորտի կարիերայում կամ մտածում են արդյոք կատարեն, թե չէ։ C#.NET տեխնոլոգիաները կիրառվում են շատ տեղեր, իրառությունը բավականին լայն է, ու հիմնականում այս տեխնոլոգիաներով ստեղծվում են լայն մասայական կամ, այսպես ասած, հա consumer web և mobile հավելվածներ, ինչպես նաև desktop հավելվածներ, օրինակ այն գործիքը, որը հիմա մենք օգտագործում ենք, այս ուղիղ հեռարձակումը իրականացնելու համար, desktop հավելվածի միջոցով, ես օգտվում եմ desktop հավելվածից, և այդ հավելվածով եմ Zoom հավելվածից, և այդ հավելվածով իրականացնում եմ ուղիղ հեռարձակումը։ C# տեխնոլոգիայով հնարավոր է ստեղծել նաև մեծ ընկերությունների համար տարբեր հավելվածներ, որոնք այդ ընկերությունները օգտագործում են իրենց առօրյա հաշվը պահական, պահեստի և այլ գործառնությունները կառավարելու, ինչպես նաև օպտիմիզացնելու համար։ C# տեխնոլեզվով հնարավոր է նաև օգտագործելով Unity-ին ստեղծել խաղեր, ու բացի դրանից, այստեղ շատ չեմ մանրամասնել, բայց հնարավոր է նաև
օգտագործել վես տեխնոլոգիաները, ստեղծել ամպային լուծումներ, ինչը հենց Microsoft-ի, այսպես ասած, ամպային տեխնոլոգիաների, հա, Azure-ի վրա ստեղծել տարբեր ամպային փոքր լուծումներ, որոնք կիրառվում են հենց Azure տեխնոլոգիաներով. Իրականում հիմնական իմ մեսիջը այն է, որ C# .NET տեխնոլոգիաների կիրառությունը բավականին լայն է ու կարծում եմ, եթե առաջի ուղիղ հեռարձակումը չեք լսում, նման բան լսել եք նաև շատ այլ ուրիշ տեխնոլոգիական ուղություններով դասընթացներ ներկայացնողներից. Կարծում եմ, որ շատ հաճախ հարցեր են տալիս, թե որ լեզուն է ամենալավը, որ լեզվից արժի սկսել սովորել, որ լեզուն է հեշտ, որ լեզուն է դժվար, ու իրականում այդտեղ միանշանակ պատասխան իմ կարծիքով չկա, այլ ծրագրավորում սովորելուց շատ կարևոր է, որպեսզի ուշադրություն դարձնել այդ հիմունքները, հա, սովորելուն, թե ինչ է ծրագրավորումը, իսկ լեզվի այն հարցը, որ շատ հաճախ ես լսում եմ մասնակիցներից կամ դիմորդներից, թե որ լեզուն է լավ, որ ծրագրավորման լեզվի դասընթացներին դիմենք, այդտեղ իրականում իմ պատասխանը ուրիշ է, որ հարցը լեզուների լավը կամ վատ լինելը չի, այլ տարբեր տեխնոլոգիաներով հնարավոր է ստեղծել շատ տարբեր հավելվածներ, եթե այլ կերպ ձևակերպենք, տարբեր գործիքներով հնարավոր է անել տարբեր գործառույթներ, հա, օրինակ նույն գործիքը չենք կարող օգտագործել միևնույն գործիք 10 գործառույթ անելու համար, իսկ նույն տեխնոլոգիաների վրա, եթե փորձենք ռեպլիկացնել, տեխնոլոգիաների ընտրությունը շատ հաճախ կախված է, թե ինչ խնդիր ես դու ուզում լուծել, հա, ինչ հավելվածներ ես ուզում դրել, և այն հարցը, որ շատ հաճախ լսում ենք, որ ո՞ր տեխնոլոգիաներն են ամենալավը, կարծում եմ ակտուալ չի, և ցանկացած լեզվի կամ ցանկացած տեխնոլոգիայի ուսումնասիրելուց առաջ շատ լավ կլինի, եթե փորձեք ինչ որ ձևով, հա, ուսումնասիրել այդ տեխնոլոգիաներով ինչ խնդիրներ են հնարավոր լուծել, ու վստահեցնում եմ, որ շատ ինֆորմացիա այսօր կա ինտերնետում, որ ձեզ այդ տեղեկատվությունը կարող են փոխանցել։ Փոքր մեծ շուկայի մասին կուզեմ խոսել, հա, աշխատաշուկայի մասին ու C# .NET-ի կիրառությունը, ինչ անկերություններ են կիրառում։ Հիմնականում C# .NET տեխնոլոգիաները Հայաստանում կիրառվում են մեծ ընկերությունների կողմից, որոնք ստեղծում են այնպիսի հավելվածներ, որոնք, այսպես ասած, ավելի անհրաժեշտություն ունեն անվտանգության, անհրաժեշտություն ունեն որպիսի տեխնոլոգիաների օգտատերերի, հա, այդ պրոդուկտներից օգտվող օգտատերերի քանակի աճի դեպքում հնարավոր լինի մեծ օգտատերերի հոսքը ապահովել այդ պրոդուկտ և պրոդուկտը օգտագործելու ընթացքում չխափանվի, և ուղղակի նշել եմ, հա, մի քանի ընկերություններ, բայց դրանք բոլորը չեն, որոնք Հայաստանում օգտագործում են իրենց պրոդուկտները ստեղծելու համար նաև այլ արտասահմանյան մեծ ընկերությունների հետ արտապատվիրման տարբեր աշխատանքներ անելու համար C# .NET տեխնոլոգիաները, և շատ բաց աշխատատեղեր, հա, թափուր աշխատատեղեր կան հենց C# .NET ծրագրավորողների համար։ Մյուս, այսպես ասած, տրադիցիոն ինդուստրիան նույնպես C# .NET տեխնոլոգիաները շատ կիրառել են, և հատկապես ֆինանսաբանկային ոլորտի շատ ընկերություններ օգտվում են, այսինքն օգտագործում են հենց այս տեխնոլոգիաները իրենց ներքին համակարգերը ստեղծելու համար, հա, պատկերացրեք, բանկերում այսօր կան, հա, ներքին աշխատանքը կազմակերպելու համար շատ ծրագրեր, հա, հաշվապահական ծրագրեր, հաճախորդների
ինֆորմացիայի հավաքագրման, տարբեր հավաքերի ավանդների հաշվարկները իրականացնող ծրագրեր ու այդ ծրագրերի շատ գերակշիռ մասը հենց ստեղծված են C#.NET տեխնոլոգիաներով։ Շատ հաճախ հարցնում են, թե ինչ է պետք սովորել շուկայում պահանջված, հա, կամ որպես սկսնակ ավելի ինքնավստահ։ Շատ տեխնոլոգիաների դեպքում կարող եմ ասել, որ համընկնումներ կան։ Հա, ուղղակի փորձեմ արագ-արագ անցնել բոլոր կետերի վրայով ու ներկայացնեմ, թե այսինքն թե հերթականությունը, թե կարևորությունը։ Ամենաառաջինը խորհուրդ կտամ C#.NET սովորողներին, ովքեր նոր են ուզում սովորել, սկսեն հիմունքներից։ Ա ցանկացած թե C#.NET տեխնոլոգիայի համար, թե ցանկացած այլ ծրագրավորման լեզու սովորելու համար, շատ կարևոր է իմ կարծիքով հիմունքների լավ իմացությունը, որովհետև երբ որ հիմունքները այսինքն բաց են մնում, սովորաբար թվում են առաջի հայացքից հեշտ ու դե կարող եմ ես անել, սա շատ հեշտ է, ինձ պետք չի շատ ժամանակ տրամադրել, հա, շատ սովորողներ ես մոտեցումն են ցուցաբերում ու արդյունքում ստացվում է, որ առանց հիմունքների լավ յուրացման անցնում են միանգամից առաջ, շատ արագ առաջ և ընթացքում արդեն սկսում են նրան սովորելու արագությունը դանդաղել։ Դրա համար իմ առաջի խորհուրդը, որպեսզի սկսել հիմունքներից ու անպայման լավ յուրացնել հիմունքները, նույնիսկ եթե թվում է, որ գիտեք հիմունքները, փորձեք ձեր գիտելիքները ստուգել հաջորդ, այսպես ասած, ավելի խորացված թեմաներից անցնելուց առաջ, խորացված թեմաներին անցնելուց առաջ։ Հիմնականում հիմունքները շատ ծրագրավորման լեզուների համար նույնն են, հա, որտեղ սովորեցնում են պայմաններ, ցիկլեր, հա, այդ թեմաները, այսինքն հիմունքներում ընդգրկվող թեմաները շատ ծրագրավորման լեզուներում նույնն են, ու մի ծրագրավորման լեզվում դա սովորելու ու յուրացնելու դեպքում, մյուս ծրագրավորման լեզվում այդպիսի, հա, այդ թեմաների յուրացումը շատ ավելի սահուն է ընթանում։ Հիմունքներից հետո կոնկրետ C#.NET սովորողներին շատ խորհուրդ եմ տալիս, այս շատ կարևոր է սկսել հենց C# ծրագրավորման լեզվի խորը ուսումնասիրություն ու C# ծրագրավորման լեզվի գիտելիքների խորը ընկալումն ու ամրապնդումը, որովհետև դրանից հետո արդեն գալիս է օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումը, որը շատ ծրագրավորման լեզուներում, հա, սկզբունքներն ու դրույթները նույնն են, իսկ այդ թեմա, այսինքն օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումը չպատկերացնելու, լավ չյուրացնելու դեպքում, շատ դեպքերում ուղղակի ու, հա, այսպես ասած, պարզապես ֆրեյմվորքները կամ ինչ-որ .NET-ը սովորելը և ուղղակի Google-ով ծրագրավորում անելու դեպքում, երբ որ շատ հաճախ, այսպես, հա, օրինակ բերեմ, լինում են դեպքեր, երբ որ կա խնդիր, ուղղակի մարդիկ Google-ում են, գտնում են այդ կոդի համապատասխան, հա, նմանատիպ կոդ, փոխում են մեջը ֆունկցիայի տարբեր պարամետրեր և օգտագործում են, բայց առանց հասկանալու, թե ինչպես է աշխատում այդ կոդը, ինչպես է աշխատում այդ ֆունկցիան։ Դրա համար շատ-շատ կարևոր եմ համարում օբյեկտ կողմնորոշված ծրագրավորման գիտելիքների խորը տիրապետումը, որը հետագայում հնարավորություն է տալիս մարդկանց, հա, երբ որ արդեն ունեն աշխատանքային փորձ, բավականին արագ անցում կատարել այլ ծրագրավորման լեզուների։ Մյուս բաները, որը չնայած գրել եմ, հա, բոնուս գիտելիքներ, բայց կարծում եմ, որպես սկսնակ սրանք ցանկալի է ու նույնիսկ շատ գործատուների համար պարտադիր է այս գիտելիքների լավ տիրապետումը, դրանք ալգորիթմներն են ու տվյալների կառուցվածքները, որոնք իրականում կախված չի, թե դու ինչ լեզվով ես ծրագրավորում, ինչ տեխնոլոգիայով ես ծրագրավորում, ինչ պրոդուկտ ես ստեղծում, այս գիտելիքների իմացությունը քեզ ծրագրավորողին հնարավորություն է տալիս ավելի խորը հասկանալ խնդիրը ու ավելի լավ լուծում գտնել տվյալ խնդրի համար։ Հատկապես C#.NET ծրագրավորման խնդիրները, քանի որ
back-end-ային են, այսինքն լինում են պատկերացրեք դուք օգտվում եք ինչ-որ հավելվածից, այդ հավելվածը ունի հա ինտերֆեյս, որտեղ դուք նայում եք, սեղմում եք կոճակները, լրացնում եք ինչ-որ ինֆորմացիա եւ այդ ամեն ինչը պահվում է բազայում, հա ինչ-որ միտեղ ու հետո հետ է գալիս ձեզ այլ ինֆորմացիա։ Այդ back-end-ային հատվածը, հա, եթե անվանենք, շատ ծրագրերում .NET C# լեզվով է գրված, .NET տեխնոլոգիայով եւ ալգորիթմների ու տվյալների կառուցվածքի լավ իմացությունը հնարավորություն է տալիս շատ ավելի, այսպես ասած, օպտիմալ ու ավելի լավ աշխատող ծրագրեր գրել։ Մյուս երկուսը, հա, Git-ը եւ GitHub-ը այսօր շատ բարձր են, գիտելիքների իմացությունը շատ բարձր է գնահատվում գործատուի կողմից, հատկապես սկսնակ ծրագրավորողի, հա, սկսնակ մասնագետի համար, որտեղ այս են գործիքներն են, որոնք ծրագրավորման, հա, ցանկացած նախագծի վրա աշխատելիս դուք անպայման կիրառելու եք, հա, եթե աշխատում եք ինչ-որ նախագծի վրա, կապ չունի դուք սկսնակ եք, թե արդեն մի քանի տարվա փորձով, այս են գործիքներն են, որոնք անպայման օգտագործելու եք ձեր առօրյա աշխատանքում։ Սրանք ծրագրավորման լեզուներ չեն, սրանք տեխնոլոգիաներ չեն, որով ստեղծում եք դուք ծրագրերը, բայց սրանք աջակցում են որպեսի պրոցեսը, հա, թիմի մեջ համագործակցությունը եւ նաեւ ծրագրավորման պրոցեսը ընդանա ավելի թափանցիկ, ավելի սահուն եւ մարդիկ հնարավորություն ունենան նաեւ տեսնել, թե դուք ինչ աշխատանք եք իրականացնում։ Ինչպես սովորել։ Այստեղ կուզեմ մի փոքր երկար կանգ առնել, որովհետեւ ունենք ավելի գրեթե, հա, 8-9 տարվա տարիների փորձ տեխնոլոգիական ոլորտում վերապատրաստման, ուսանողներ են անցել ու այդ ուսանողների սովորելու ընթացքում շատ տարբեր, հա, շատ տարբեր գիտելիքներով, շատ տարբեր բուհական, հա, բարձրագույն կրթությամբ եղել են պատմաբաններ, լեզվաբաններ, մաթեմատիկայի ֆակուլտետում ուսանած ուսանողներ, ինչպես նաև հենց համակարգչային գիտությունների ուղղությամբ ու հարակից ուղղություններով սովորող ուսանողներ, որոնք սովորել են ու մենք անկախ այն հանգամանքից, թե մարդիկ ինչ գիտելիքներ են ունեցել, հա, նախնական գիտելիքներ են ունեցել միջև սովորելը, գտել ենք, այսպես ասած, նկատել ենք մի շարք օրինաչափություններ, մի շարք լայֆ հեքեր, հա, որոնք իրանք կարել են իրանք սովորել ավելի արդյունավետ դարձնելու համար։ Հիմա C# ու .NET տեխնոլոգիաներ սովորելուց շատ կարևոր է, ընդհանրապես ցանկացած ծրագրավորման լեզու սովորելուց, բայց C# և .NET-ը սովորելուց հատկապես մեր կենտրոնի փորձից կուզեմ շեշտել, որ առանց հիմունքների ուղղակի առաջ գնալ անհնար է։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի սովորելիս հիմունքները ամրապնդվի, այսինքն հիմունքները սովորեք այն մակարդակի, որպեսզի, որ ինչպես օրինակ գիտեք Այբուբենը, հա, մյուս ամենակարևոր օրինաչափությունը, որ նկատել ենք ոտ այն սովորողների մոտ, որոնք կարողացել են հատարակ ամրապնդել, հա, իրենց C# գիտելիքները ու նաև իրենց սովորելու արագությունը, այդ եղել է խնդիրների միջոցով, այսինքն նրանք միշտ լուծել են փոքր պրակտիկ խնդիրներ, որոնք կապ չունեն, թե ինչ տեխնոլոգիա է սովորում, բայց այդ խնդիրները անընդհատ լուծելը ուղղակի սովորացնում է ավելի մեծ խնդիրները մոդելավորել ավելի փոքրի և փոքր-փոքր խնդիրներ լուծելով ստանալ մեծ խնդրի լուծումը։ Ինչը C# ու .NET տեխնոլոգիան օգտագործելով հատկապես մեծ web կամ mobile հավելվածներ ստեղծելու շատ կարևոր է, որպեսզի կարողանանք մեծ խնդիրը տրվել փոքր խնդիրների ու լուծել։ Բայց խնդիրներ լուծելը, հատկապես կուզեմ շեշտել,
մեր մասնակիցների համար, որ ամրապնդում է գիտելիքները, այսինքն այն ինչ ուղղակի լսում եք եւ այն ինչ փորձում եք, շատ-շատ տարբեր են, շատ տարբեր ձևով են ընկալվում, երբ որ հատկապես սկսում եք ինքները տանել, որտեղ այդ ընթացքում խնդիրները լուծելու ընթացքում նկատում եք, թե ինչը լավ չգիտեք, ինչն եք թերանում ու որտեղ եք սխալվում, ահա ձեր սխալները ուղղելով կարողանում եք այդ ամրապնդել այդ գիտելիքը ձեր մեջ շատ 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 հախորեն։ Դրա համար այն օրինաչափությունը, այդ օրինաչափություններից մեկն է, որը նկատել ենք բոլոր սովորողների մոտ, ովքեր շատ հաջող են, հա, կարողացել սովորել, ավարտել ու աշխատանք գտնել, շատ ժամանակ են տրամադրել խնդիրների լուծմանը։ Մյուսը, որ կուզեմ շեշտեմ, այդ խուսափել, հա, հնդիկների կամ հնդիկներ եմ գրել, բայց անվորակ տեսանյութերից։ Իրականում այսօր ինտերնետը ողողված է տեսանյութերով ու կան շատ թե որակյալ, թե անվորակ տեսանյութեր։ Տեսանյութերը շատ լավ հնարավորություն են տալիս կրկնելու, նոր բան սովորելու, հա, ինչ-որ նոր C#.NET-ի հետ կապված հատկապես շատ-շատ են, ինչ-որ նոր բանի ծանոթանալու։ Բայց երբ որ ուղղակի տեսանյութերը, այսինքն բովանդակությունը, այն նկատիչ ունեմ տեսանյութի մեջի նկարները, ձայնի որակը, ինչը շատ կարևոր են, բայց հենց բովանդակությունը, երբ որ անվորակ է լինում, այդտեղ շատ հաճախ սովորողը ընկնում է, այսպես ասած, մի հատ փակ ցիկլի մեջ և չի կարողանում կողմնորոշվի, թե որտեղից սկսի, հետո ինչ նայի, հետո ինչ նայի, հետո ինչ նայի, հա, եւ այդ ցիկլը միշտ խառնվում է ու սովորողի մոտ առաջանում է շատ-շատ-շատ բաց հարցեր, որը բերում է հիասթափության ու շատ սովորողներ ասում են, ես էլ չեմ կարող, սա իմը չի։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի խուսափեք անվորակ վիդեոներից ու անվորակ տեսավիտե, այսինքն հա YouTube-յան կամ չգիտեմ այլ վիդեոներից, որոնք ձեզ չեն տալու այդ, այսպես ասած, structure, այն գիտելիքը, որ մարդ ստանում է մեկը մյուսի վրա, հա, իմանալով մյուս թեման, անցնում է մյուսի, հետո մյուսի։ Շատ կարևոր է ու շատ այս օրինաչափությունը ունեցել են, այսինքն նկատել ենք շատ-շատ սովորողների մոտ, ովքեր գրանցել են հաջողություններ ու այսօր աշխատում են տարբեր ընկերություններում որպես C# ծրագրավորողներ, նրանք հատկացնում էին շատ ժամանակ կրկնելու վրա, այսինքն երբեք ինչ-որ բան կրկնելը, երբեք ինչ-որ բանի C#-ում երբեք ինչ-որ թեմայի կրկնության համար ժամանակ տրամադրելը կորցրած ժամանակ չի, որտեղ գալիս է մի պահ, որ թեմաները սկսում են, այսինքն հատկապես այս մեր դասընթացում թեմաները սկսում են ավելի խտանալ, իսկ երբ որ ավելի են խտանում, այդ ժամանակ հատկապես հա սկսնակների երկրորդ, հա, դասընթացի երկրորդ կեսում սկսնակ մակարդակի և միջին մակարդակը դե ամբողջությամբ, այդ դասընթացների ժամանակ, երբ որ թեմաները սկսում են ավելի խտանալ, բնականաբար միավոր ժամանակում ավելի նոր ինֆորմացիա լինում C# ու .NET տեխնոլոգիաների հետ կապված։ Ու ինչ ենք նկատել մենք, որ այն մարդիկ, ովքեր ժամանակ են տրամադրում հինը կրկնելու, հա, թեկուզ մեկ շաբաթ առաջվանը, 10 օր առաջվանը ուղղակի կրկնելու ու խնդիրների միջոցով հատկապես կրկնելու վրա, այդ գիտելիքը բավականին ամուր ձևով ձայնագրվում է և հետագայում կիրառությունը այդ գիտելիքի ավելի, այսպես ասած, հեշտա լինում։ Եվ մյուս կարևոր բանը, որ կուզեմ հատկապես շեշտել, նաև որպես խորհուրդ, շատ եմ խորհուրդ տալիս, այո, շատ կարևոր է գրքեր կարդալը։ Տեսա, ձայնագրությունները բնականաբար շատ կարևոր են, բայց հավատացնում եմ, որ ծրագրավորման գրքեր կարդալը շատ կարևոր է ու
այդտեղ կա, այսինքն այդ գրքեր կարդալուց շատ հաճախ հանդիպում եք այնպիսի ինֆորմացիայի, որը թե դասընթացների ընթացքում, թե տեսաձայնագրություններում, հա, ուղղակի ուշադրություն չի դարձվում, որովհետև այդ ինֆորմացիան շատ փոքր է եւ միշտ մտածում ենք, որ ուսանողը ինքը պետք է նայի, բայց այդ փոքր ինֆորմացիան շատ կարևոր է սովորել այդ պահին։ Ու հատկապես գրքերի պարագայում C#.NET տեխնոլոգիաների մասով խորհուրդ կտամ, կարդալ, ահա, համեմատաբար վերջի, այսպես ասած, հրատարակչության, հա, վերջի տարիների գրքերը, քանի որ տեխնոլոգիան ինքը շատ արագ է փոփոխվում, այսինքն եթե դուք կարդաք օրինակ մաթեմատիկայի հետ կապված ինչ-որ խնդրագիրք վերցնեք եւ փորձեք օգտագործել, որը 10 կամ 20 տարվա հրատարակչություն ունի, չեմ կարծում շատ բան կկորցնեք, ու վստահեմ չեք կորցնի, բայց այս դեպքում եթե նույնիսկ հա 5-6 տարվա ժամ 5-6 տարի ժամանակ տարի առաջ հրատարակված գիրք կարդաք, փորձեք դրանով սովորել C#.NET-ը, հավատացնում եմ, որ ուղղակի ինֆորմացիան այնքան շատ բաներ է փոխված արդեն, որ այդ գրքերը միգուցե լինեն նաև ոչ ակտուալ ու արդիական, հատկապես միջին մակարդակը եւ կոնկրետ .NET-ը սովորելու համար։ Եվ ամենակարևորը, ինչը որ սովորելու ընթացքում հատկապես մեր դասընթացների ժամանակ այսպես ասած կարևոր է, որպեսզի ձեր գիտելիքները, հա, մասնակիցների գիտելիքները ամրապնդվեն ու այն գիտելիքը, որ նրանք ստանում են, կարողանան հետագայում կիրառել, դա հաստատում տեմպով սովորելն է, մի փոքր փորձեմ բաց եմ փակագծերը։ Շատերի, այսինքն շատերի մոտ նկատել ենք, որ սովորելը լինում է, եկեք ասենք, ինպուլսիվ, հա, այսինքն ինչ է տեղի ունենում, մարդը գալիս է, սկսում է սովորել C#.NET, սկզբից ամեն մոտիվացված է, հաճույքով սովորում է, օրական ծախսում է 5 ժամ, 6 ժամ, մեկ էլ մի շաբաթ հետո, ասում է, լավ, մի շաբաթ, այսպես ասած, ընդմիջում տամ, հետո մի շաբաթ հետո էլի մի քանի օր սովորում է օրական 5 ժամ, հետո էլի տալիս է 10 օր ընդմիջում։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի սովորելու տեմպը լինի հաստատ, այսինքն հաստատում, այդ այն ամենակարևոր պայմաններից է, որը հնարավորություն կտա C#.NET տեխնոլոգիաներին ծանոթացողին ու առաջի քայլերը անողին մտնել այդ ամեն ինչի մեջ, այդ ուսումնական պրոցեսի մեջ ավելի սահուն, ավելի ինքնավստահ եւ որը ժամանական սուղակի վստահաբար շարունակել, այլ ոչ թե թողել ու կիսատ, այսինքն կիսատ թողել ու չշարունակել ուսումը։ Շատ կարևորում եմ ես, որովհետև փորձը ցույց է տվել, որ C#.NET տեխնոլոգիաներ սովորողների, երբ որ հա նոր են սկսում, շատերը փորձում են ասել, դա լավ, մի հատ էլ փորձենք այս տեխնոլոգիան, մի հատ էլ այս մյուս տեխնոլոգիան, եւ փորձելը իրականում վատ չի, բայց հաստատում տեմպով մի բան սովորելը վերում է իր արդյունքները։ Արդյունքները երևում են ոչ շատ արագ, հա, ոչ մի շաբաթ, ոչ 2 կամ 3 շաբաթ հետո, բայց ամիսների ընթացքում սովորողը արդեն զգում է, թե ինքը ինչքան լավ է տիրապետում, հա, որպես սկսնակ այդ տեխնոլոգիային, եւ նաեւ արդեն ինքը կարող է իր գիտելիքները օգտագործել, հա, փոքր խնդիրներ լուծելու, փոքր նախագծեր, ապ նախագծերի ինչ որ կտորներ, հա, ինքնուրույն անելու համար։ Եվ ուզեի մի փոքր էլ խոսել, միգուցե սա թեմայից դուրս է, բայց կարևոր եմ համարում խոսել սրա մասին, ինչպես գրավել գործատուի սիրտը կամ ուշադրությունը, ավելություն չկա, որ մեկն է գրավեք ձեր աշխատանքի անցնելու հավանականությունը, ավականին բարձրանա։ Երեք հիմնական կետ եմ նշել, եկեք հատ-հատ մի քիչ ավելի բացենք փակագծերը։ Դեմը հայաստանյան շատ գործատուներ, հատկապես C#.NET տեխնոլոգիաներով, այն ընկերությունները, որոնք օգտագործում են այդ տեխնոլոգիաները,
Պարբերաբար աշխատանքի ընդունելություն են կազմակերպում, հա, փորձնակների, internship-ից, այսպես ասած, եւ սկսնակների։ Ու հիմնականում հա միգուցե տարբեր ընկերությունների մոտեցումը մի քիչ, հա, տարբերվում է, բայց հիմնականում այդ ընկերությունների ուշադրությունը գրավելու համար մասնակիցը մի քանի բան պետք անի։ Իրականում առաջի հայացքից թվում է պարզ, ես կասեի պարզ են, բայց հեշտ չեն, հա, միգուցե մի քիչ ակասում է իրար, բայց պարզ են, բայց հեշտ չեն, այսինքն իրականում շատ պարզ է, անհրաժեշտ է գիտելիք, փորձ ու նորմալ ակարճ գրագեցիվի, որպեսզի կարողանաս գրավես ուշադրությունը ու հնարավորություն ստանաս հարցազրույցի, բայց իրականում ես անելը մեր ամենայն դեպս ուսումնասիրությունները ցույց է տվել, որ այդքան էլ հեշտ չի։ Ու շատերը, շատ մասնակիցներ ամենակարևոր հարցերը տալիս են, ասում են իսկ սերտիֆիկատ տալիս եք։ Միանգամից կուզեմ ասեմ, որ մեր դասընթացների շրջանակում, որը կազմակերպում է բարձր տեխնոլոգիական արդյունավետության նախարարության դրամաշնորհի ծրագրի շրջանակում, սերտիֆիկատ տրվելու են միայն լավագույն ուսանողներին, իսկ լավագույնի սահմանումը մենք տալիս ենք հետևյալ կերպ, հա, այն ուսանողները, ովքեր դասերի մասնակցությունը կլինի գերազանց, այսինքն չեն ունենա բացականներ, եւ ավարտական քննություններից կհավաքեն 7, եթե չեմ սխալվում, 75 եւ ավել տոկոս միավորներ։ Բայց հավատացնում եմ ձեզ, որ շատ գործատուների համար շատ ավելի կարևոր է գիտելիքը, քան սերտիֆիկատները։ Գիտելիքը դուք կարող եք ցույց տալ մի քանի հատ սերտիֆիկատ, բայց հարցազրույցի ժամանակ մարդիկ նայում են սերտիֆիկատին ու սկսում են տալ ձեզ հարցեր, C#-ի տարբեր հատկապես հիմունքներից, օբյեկտ կողմնորոշված ծրագրավորումից, դոհենց բունհադոտնետ տեխնոլոգիայից, եթե չունեք գիտելիք, բայց ունեք շատ լավ սերտիֆիկատներ, այդ դեպքում սերտիֆիկատը ոչ մի ազդեցություն չի կարող ունենալ, բայց հավատացնում եմ ձեզ, որ հակառակը հնարավոր է, այսինքն ոչ թե հնարավոր է, հիմնականում տենց է, եթե դուք չունեք ոչ մի սերտիֆիկատ, բայց կարողանում եք ցույց տալ ձեր գիտելիքների պաշարը, թե դուք ինչ գիտելիքներ ունեք, արդեն ոչ մեկի էլ չի հետաքրքրում, թե դուք ինչ սերտիֆիկատ ունեք։ Շատերը ասում են, որ ո՞նց անենք, որ փորձ ձեռք բերենք, հա, այստեղ հավի ու ձվի պատմությունն է, ո՞նց անեմ, որ փորձ ձեռք բերեմ, եթե չեմ աշխատել, բայց գործատուն էլ ասում է փորձ ունեցի, որպեսզի կարողանամ, հա, որպեսզի աշխատանքի ինտերվյուի հնարավորություն կարողանա ստանալ։ Իրականում այս ոլորտում այս ամենապարզ ու ամենալուծելի մարտահրավերներից է, բայց էլի կուզեմ հատուկ շեշտադրել, որ հեշտ չի։ Հեշտ չի ասելով խնդրում եմ չմտածեք, թե անիրական է, ուղղակի ուզում եմ ասել, որ պետք է տրամադրել ժամանակ, էներգիա, ինչպես ցանկացած այլ նպատակ, երբ որ դնում ես, ուզում ես հասնել, պետք է տրամադրել ժամանակ, էներգիա ու ձեռք բերել, այսպես ասած, փորձը C# ու .NET տեխնոլոգիաները, ինչպես ձեռք բերել, դրա համար ուղղակի պետք է մի քանի հատ, հա, փոքր նախագծի, փոքր մոդուլների վրա աշխատել եւ ունենալ պատրաստի ինչ-որ մի բան, որպեսզի ինտերվյու գնալուց ցույց տալ գործատուին, հա, ուղարկել կամ ինտերվյուից առաջ գործատուին ասել, տեսեք, ես ինչ եմ արել, ես ինքս ինչ եմ ստեղծել, որը միանգամից կփոխի գործատուի տպավորությունը ձեր եւ ենթադրենք մյուս 20 հոգու, ով դիմել է տվյալ հաստիկի համար, բայց չի ցույց տալիս, որ ունի փորձ, այսինքն այստեղ շատ կարևոր է այս ու հնարավոր է, դրա համար կան շատ ռեսուրսներ, որ շատ հոդվածներ, որոնք ուղղակի կարդալով կարող եք պատկերացնել, թե ինչ փոքր product-ներ կամ ինչ փոքր, այսպես ասած, հա, ինչեր կարելի է C#-ով ու .NET-ով անել, որպեսզի գործատուն դանայի եւ դա նրա մոտ
ստեղծի, այսպես ասած, wow effect, հա, թե ձեր մասին տպավորությունը լինի միանգամից կանչում ենք այս մարդուն հարցազրույցի։ Եվ ամենավերջինը հակիրճ ու գրագետ CV-ն է ու ուղեկցող նամակը, որի մասին այս պահին ուղղակի շատ չեմ խոսի, բայց շատ կարևոր է, որովհետև շատ հատկապես մեր ուսանողներից է նկատել ենք, որ ավարտել են C# ու .NET-ի դասընթացը, դասախոսները ասում են, որ նրանք ունեն Python գիտելիքներ, նրանք ունեն իրանց ուսման ընթացքում կարողացել են, հա, մի քանի նախագծի վրա աշխատել, փոքր նախագծի ունեն ցույց տալու բան փորձ, բայց պարզապես նրանք չեն կարողանում լավ, հա, CV ուղեկցող նամակ գրել ու գործատունները բնականաբար նրանց, այսինքն չեն էլ կանչում ինտերվյու և նրանց կողմից ուղարկած CV-ն ուղղակի կորում է գործատուի, այսպես ասած, mail box-ը։ Կարծում եմ, ես երևի այսքանով կավարտեմ, ուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին և ինչ անենք, երևի թե անցնենք արդեն հարց ու պատասխանի, ես հիմա կմիացնեմ էլի տեսախցիկը, ու ես կկարդամ հարցերը բարձրաձայն, հա, բոլորի համար ու կպատասխանեմ այդ հարցերին։ Ուրեմն, ինչ կարևոր հնարավորություններ են բացվում C#.NET սկսնակ ծրագրավորողի համար։ C#.NET, ուրեմն, կարևոր հնարավորությունները, եթե կարճ ասեմ, շատ մեծ են ու շատ է կախված, թե ինչ ընկերություն եք ընդունվել աշխատանքի ու ինչ, այսինքն, ինչ նախագծի վրա եք աշխատում, բայց եթե դուք տիրապետում եք C#.NET տեխնոլոգիային, կարիերայի հնարավորությունները, չեմ ասում անսահմանափակ են, բայց դրանց, այսպես ասած, սահմանները շատ մեծ են։ Եվ երբ որ սկսում եք սովորաբար առաջի, հա, մի տարին, սկսում եք սովորաբար սկսնակ ծրագրավորողին ու պայմանական անվանենք սկսնակ ծրագրավորողի հաստիկից, հա, դրանից հետո մի քանի տարի հետո արդեն այդ ժամանակ հիմնականում աշխատում եք փոքր խնդիրների վրա։ Պատկերացրեք, ձեզ ասում են, սա պետք է անել, անում եք, սա պետք է անել, անում եք, այսինքն դուք մեծ պատկերը տեսական գիտեք, բայց դուք մեծ խնդրի վրա չեք աշխատում, աշխատում եք այդ մեծ խնդրի տարբեր կտորների վրա և դուք հիմնականում պատասխանատվություն չեք կրում այդ ամեն ինչի իրար հետ միացնելու և միացնելու համար։ Ու եթե դուք ցուցաբերում եք աշխատանքի ընթացքում, հա, այդ սկզբնական շրջանի, որ դուք կարողանում եք այսինքն հասկանալ ձեզ տրված առաջադրանքը ու իրականացնել բարձր որակով, ունեք լավ գիտելիքներ, հնարավորությունները, այսինքն մյուս մակարդակի անցնելու շատ մեծ են, հա, դրանից հետո գալիս ամիջին ծրագրավորող, ավագ ծրագրավորող, հետո արդեն ճարտարագետներ կամ software architect-ներ և այլն, հա, բայց հնարավորությունները իրականում առաջի, երբ որ նոր եք սկսում, այսպես ասեմ, եթե առաջի ձեր կարիերայի առաջին 5 տարիների ընթացքում ձեր մոտ չկա էքսպոնենցիալ աճ, ուրեմն կամ ձեր գիտելիքները ձեզ թույլ չեն տալի, մեծ հավանականությամբ ձեր գիտելիքների պաշարը այնքան քիչ է, որ ձեզ հնարավորություն չի տալիս աճելու, որովհետև հնարավորությունները շատ են ու այդ ամենասկզբից մի հատ սլայդ հա ցույց տվեցի, որ գրածերեք եք, սովորեք, մի միլիոն դրամ աշխատավարձ և այլն, կարող եմ ասել, որ ծրագրավորողի, C#.NET ծրագրավորողի սկսնակի համար աշխատավարձ, սկսնակի համար աշխատավարձները հայկական շուկայում, հա, այլ տարբեր ոլորտների համար բավականին մրցակցային են, և աճը դրանց
տեղի անում ոչ թե տարեկան հա 10 կամ 5%-ով, այլ անգամներով։ Երկրորդ հարցին անդրադառնամ, ընթերցեմ բարձր ու փորձեմ պատասխանել, հա, ինչքան ժամանակ է հարկավոր 0-ից C#.net սկսնակ մակարդակի մասնագետ դառնալու համար։ Այս հարցը շատ են մեզ տալիս, հատկապես եթե գալիս են սովորելու կամ հիմա դիմում են այս ծրագրին, իրականում շատ բան կախված է սովորողից, հա, կան սովորողներ, որոնք կարող են դառնալ 1 տարում, 2 տարում եւ կա որ հնարավոր է դառնալ, հա, 6, 7, 8 ամիսների ընթացքում։ Իրականում եթե, հա, այսպես ասած, մի քանի նախապայման կա, եթե հիմունքների գիտելիքներ, այսինքն հիմունքների, հա, C#.net, C# հիմու ծրագրավորման հիմունքների ու C# լեզվի գիտելիքները ամուր են եւ ուսուցման պրոցեսի ընթացքում չկան այլ բաներ, հա, որոնք կարող են, այսպես ասած, այլ ժամանակային ռեսուրսներ խլել, այսինքն ձեր հիմնական կենտրոնացվածությունը C#, այսինքն սովորելն է, սովորաբար, հա, մոտ 6-7 ամսում հնարավոր է ձեռք բերել այն գիտելիքները, նաև ստեղ փոքր մի քանի հատ, հա, փոքր, այսպես ասած, նախագծի ինչ-որ կտորներ ունենալ որպես պրոյեկտ, որպես պորտֆել, հա, եկեք տենց ասենք, հա, պորտֆել, որով արդեն կարող եք շուկայի համար C#.net սկսնակ մասնագետի հաստիկի համար լինել հետաքրքիր, հա, շուկա։ Անցնեմ մյուս հարցին, որտեղ է օգտագործվում C#.net տեխնոլոգիան, ինչ կիրառություններ ունի, տեխնոլոգիան, ինչ պրոդուկտներ կարելի է դրանով ստեղծել։ Սկզբում կարճ նշեցի, հիմա մի քանի հատ օրինակ կբերեմ։ Իրականում կիրառությունները ելի եմ ասում շատ լայն են ու ամենակարևոր հաստը երևի թե մոռացա նշեմ, այնա որ անընդհատ ընդլայնվում է C#.net-ի իրառությունը տարբեր բնագավառներում, ինչը պայմանավորված է հիմնականում այն փաստով, որ վերջին տարիներին Microsoft-ը բավականին մեծ ուշադրություն է դարձնում ծրագրավորողների համայնքին, հա, ներգրավել այդ տեխնոլոգիայի զարգացման մեջ ու նաև բացում է այդ տեխնոլոգիան, այսպես ասած, եթե առաջ source code-երը, հա, հայերեն տերմինը ճիշտ ասած լավ չեմ իմանում, առաջ փակ էին, հիմա ամեն ինչ բաց է ու հասանելի է։ Եվ կիրառությունը պատկերացրեք, օրինակ, այնակ էս նույն Zoom ծրագիրը, որը երևի շատերը օգտագործած կլինեք, հա, Word, Excel, հա, կամ նման ծրագրեր, դրանք ստեղծված են C#-ով, հա, desktop ծրագրեր են, շատերը երևի թե օգտագործած կլինեք կամ լսած կամ տեսած կլինեք հաշվապահ ծրագիրը, հա, այդ նույնպես C#-ով ստեղծված ծրագիրը, շատերը ծանոթ կլինեք տարբեր, այսինքն միգուցե խաղացած լինեք տարբեր խաղեր, Minecraft-ին միգուցե ծանոթ լինեք, որը, հա, ամենա համաշխարհային ճանաչում ունեցող խաղերից է, ու այդ նույնպես ստեղծված է այս տեխնոլոգիաներով ու Unity-ով հատկապես։ Շատերը ծանոթ կլինեք, ենթադրում եմ, այսպես ասեմ, պատկերացրեք նույն, հա, օրինակ Facebook-ը հնարավոր էր նաև մի գուցե ոչ ամբողջությամբ, որտեղ ինքն էլ, հա, մի տեխնոլոգիայով, այսինքն մի բան ընդեղ օգտագործած չի, բայց հնարավոր էր նաև ստեղծել, այսինքն ընդեղ կարելի էր կիրառել ու ստեղծել C#.net ու ստեղծել Facebook-ը, Facebook-ի back-end-ի համար։ Իրականությունները իրականում շատ-շատ են, և ամենակարևոր հանգամանքներից մեկը նա, որ այդ անընդհատ ընդլայնվում է, ինչը վերում է նրան, որ անընդհատ աճում է C#.net-ի ծրագրավորողների պահանջարկը։
Ուղղակի խորհուրդ կտամ մասնակիցներին այցելել հայկական տեխնոլոգիական, այսպես ասած, աշխատաթափուր աշխատատեղերի մասին հայտարարությունները հրապարակող, հայտարարություններ դնող տարբեր կայքեր, ուղղակի ուսումնասիրել, թե այն ինչ կային C-Sharp-ի, C-Sharp-ով հաստիքները։ Կոնկրետ Հայաստանում կարող եմ նշել, որ չգիտեմ ինչքանով եք ծանոթ, բայց այդ տեխնոլոգիաները կիրառվում են օրինակ սերվիս Տիտան, որը ամերիկյան ու հայկական արմատներով, այսպես անվանենք, մեծ հեղինակավորում մեծ ստարտափներից մեկն է, ու այնտեղ հիմնական օգտագործվող տեխնոլոգիան C-Sharp-ն է, ինչ է ինքը անում, պատկերացրեք, հնարավորություն է տալիս այն մարդկանց կամ կազմակերպություններին, ովքեր իրականացնում են plumber, ոնց է տերմինը, վերանորոգման աշխատանքներ, հայեկեք այդպես անվանենք, իրանց ամբողջ գործընթացը պրոֆեսիոնալ մակարդակով կազմակերպել իրանց հեռախոսից կամ տաբլետից, հա, իրանց հաճախորդների հետ կապը, իրանց ամբողջ փաստաթղթաշրջանառությունը, նյութերի մատակարարումը, հա, որպեսզի պատկերացնեք, այդ ընկերությունը տարեկան գեներացնում է 10 միլիոնավոր դոլարների եկամուտ։ Ու Հայաստանում իրենց, այսպես ասած, մասնաճյուղը ստեղծվել է 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, ու շատ ագրեսիվ իրականացնում են անընդհատ նոր կադրերի ընդունելություն։ Բայց կուզեմ էլի շեշտը դնել նրա վրա, որ շատ կարևոր է գիտելիքը, շատ-շատ կարևոր է գիտելիքն ու փորձը։ Եվ մյուս հարցը, որը կարծում եմ ինչ-որ չափով արդեն պատասխանը տվեցի, ինչու արժի ներկայումս սովորել հենց C-Sharp, կարճ պատասխանը այն է, որ այս տեխնոլոգիան չի պատրաստվում լքել, այսինքն ոլորտը առաջիկա 10-20 տարիների ընթացքում, հա, կան օրինակ տեխնոլոգիաներ, որոնք արդեն, այսպես ասած, մահացող տեխնոլոգիաներ են, եկեք այդպես անվանենք, այդպես սահմանենք, ու ժամանակի ընթացքում ընդհանրապես ու չեն օգտագործվի։ Իսկ այս տեխնոլոգիան, այս ծրագրավորման լեզուն C#.NET-ը առաջիկա շատ երկար ժամանակ միայն ընդլայնվում է ու նոր պրոդուկտներ են սկսում ստեղծել։ Դա կանցնեմ մյուս հարցին, ամսի 15-ից, սեպտեմբերի 15-ից դասերը հնարավոր է կազմակերպել օֆլայն։ Այս հարցի պատասխանը միանշանակ դեռ չտամ, մենք պլանավորում ենք դասընթացները, այսինքն օֆլայն լսարանային դասընթացները վերսկսել, բայց միանշանակ այս պահին չեմ ուզում պատասխանել, որտեղ COVID-ի համաճարակով պայմանավորված զարգացումներից կախված է լինելու դա, այս պահին չեմ կարող ուղղակի պատասխան տալ հստակ։ Բայց պլաններում այդ կա, ու անպայման մեր Facebook-յան էջով և կայքով այդ ինֆորմացիան հասանելի կլինի։ 32 տարեկանից սկսելը շատ ուշ է, շատ հետաքրքիր հարց է։ Ընդհանրապես սովորելու համար երբեք ուշ չէ, մենք ունենք, այսինքն ունեցել ենք ուսանողներ, կարող եմ օրինակ մի հատ հիշեմ, Վաչեն, ով չեմ հիշում որ բանկում, բայց մասնաճյուղի կառավարիչ էր, ու 33 կամ 4 տարեկան էր, երբ որ սկսեց։ Այս պայմանությամբ Վաչեն արդեն աշխատում է մոտ 2-3 տարվա արդեն փորձ ունի, 2018-ից, եթե չեմ սխալվում, աշխատում է։ Ուղղակի այն ընդհանուր, հա, օրինաչափությունները, որ նշեցի, այդ մենակ իրա դեպքում շատ կիրառելի են, այսինքն սովորում այդ անընդհատ, շատ գրքերով, վատ վիդեոներ չէր նայում, հիմունքներից էր սկսել, ասինքն խորացնել հիմունքները, և
Միանշանակ կասեմ, որ հաստատ ուշ չի, պետք է ուղղակի տրամադրել ժամանակ ու ցանկություն ունենա։ Ովքեր կարող, մյուս հարցին կանգնադառնամ, ովքեր կարող են մասնակցել դասընթացներին։ Մեր դասընթացներին C#-ի, այսինքն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, եթե այդ դասընթացների մասին, հա, կասեմ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության կողմից դրամաշնորի ծրագրով դասընթացների շրջանակ, դրամաշնորի շրջանակով շրջանակներում դասընթացներին կարող են մասնակցել Երևանից առաջին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այն Երևանից այն քաղաքացիները, որոնց տարիքը 18 և բարձր է, իսկ մարզերից ու Արցախի Հանրապետությունից այն մասնակիցները, ով տարիքը 16 և բարձր է։ Դիմելու համար պարզապես անհրաժեշտ է, այսինքն նախ առաջին այցելել կայք, կարծում եմ հենց, այսինքն հա, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը կարծում եմ կդնի կոմենթներում ադիմ կայքը, անհրաժեշտ է այցելել կայք, ծանոթանալ ծրագրին, դիմելու ընթացակարգին ու ուղղակի դիմել։ Լավ, երևի թե այսքանը, նախ շատ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, ուզում եմ բոլորին հաջողել է, որ անպայման փորձեն, և մաղթում եմ հաջողություն ու առողջություն։ Լավ մնացեք, տեսցեմ, շնորհակալություն։